Կյանքում շատերս կարևորում ենք մեր ծննդյան օրը եւ հաջող մեջ շուկով տոնում այն։ Իսկ եթե նույնիսկ կարևորություն չենք տալիս այդ իրադարձությանը, միևնույն է ժամանակ առ ժամանակ առիթ ենք ունենում մտածելու մեր աշխարհ գալու մասին։ Աշխարհ գալու գեղեցիկ սկիզբն ազդարարվում է մանկան ճիչով եւ իր մեջ մեծ խորհուրդ է պարունակում։ Այդպիսի մի մեծագույն խորհուրդ է մեր հոգեոր ծնունդը, որը կոչում ենք մկրտություն։ Եվ հետեւաբար ոչ միայն անհրաժեշտ է մկրտվել, այլև կարևոր է հասկանալ, թե ինչ է նշանակում մկրտություն։ Կապանի արվեստի պետական քոլեջում ձևավորված ավանդույթի համաձայն առաջին կուրսի ուսանողները ուսումնական տարվա առաջին իսկ օրը մկրտվում են։ Այս տարի եւս բացառություն չէր։ Պարզապես կնքման արարողությունը կայացավ Վահանավանքի վանական համալիրում սեպտեմբերի 22-ին։ Նախաձեռնությունը եւ տնօրինության եւ ծնողների եւ երեխաների բոլորի այսպես ասած միատեղ համաձայնությամբ էր։ Նաեւ ուրեմն գրանումը Վահանավանքի 1100-ամյակը եւ դա մենք հաշվի առանք եւ նաեւ անկախության օրը բնականաբար մեծ նշանակություն ունեցավ երեխաներին բարձրանալու այս խորհրդի մասին երեխաները հասկացան նրանց հասկացվեց որ այս քայլով նրանք Հիսուս Քրիստոսի տեր են ընդունում եւ կնքվում են հաստատվում են նրա համար կարծում եմ աստված միշտ նրանց հետ կլինի։ Մկրտության համար նախ պետք է հավատք ունենալ, հրաժարվել չարից ու նրա բոլոր գործերից, իմանալ հավատքի դավանությունը, ունենալ համապատասխան գիտելիքներ քրիստոնեության եւ եկեղեցու վերաբերյալ։ Ասել է, թե մկրտվելուց առաջ պետք է անցնել որոշակի նախապատրաստական շրջան։ Քոլեջի տնօրեն Լիանա Հակոբյանը նախապես անդրադարձել էր այս հարցերին, ուսանողների համար ընտրել էր կնքահայր եւ ոչ թե պատահական մեկին, լրացնելով ծեսի միայն ձևական կողմը, այլ առաջարկել էր Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանին, վերջինս էլ սիրով համաձայնել էր։ Մեր կյանքում մկրտությունը շատ մեծ դեր ունի, դա ամեն մարդու երկրորդ ծնունդն է։ Մարդը այդ պահից դառնում է հայ քրիստոնյա։ Ուրեմն, որպեսզի մենք կարողանանք իսկապես մեր երեխեքին դաստիարակել որպես հայ քրիստոնյա, նա առաջին հերթին պետք է եկեղեցու այս հրաշալի կամարների տակ ընդունի այդ սրբազնագույն մերոնը։ Եթե մերոնը ընդունելուց հետո նա արդեն դառնում է հայ քրիստոնյա։ Դա երևի թե քիչ ենք անում, ենք ավելի շատ պետք է անենք եւ բոլոր երեխեքին եւ մեծերին, օքեք կնքված չեն, պետք է փորձենք օգնենք, որպեսզի իրենք կնքվեն, իրենց խղճի դեմ մեղավոր չզգան իրենց եւ դառնան հայ քրիստոնյա եւ ամենակարևորը ընդունեն այդ սրբազնագույն մերոնը։ Իսկ այս սրբազնագույն մերոնը ցանկացած մարդ ընդունելուց հետո ինքը բյուրեղանում է, ազնվանում է, ինքը դառնում է հավատացյալ իր կրոնին եւ վարիանում է իր շրջապատի մարդկանց նկատմամբ։ Դրա համար բոլորիս պարտքն է, որ օգնենք, որ ովքեր կնքված չեն, կնքենք։ Օրը նշանավորվեց նաև նրանով, որ կնքահոր Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի նախաձեռնությամբ ուսանողների հետ մկրտվեց նաև Կապանի նորընտիր քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը։ Կարծում եմ ցանկացած հայ պետք է հայ քրիստոնյա լինի։ Դա իհարկե յուրաքանչյուրիս գիտակցական եւ ոչ գիտակցական որոշումը պիտի լինի, որովհետեւ մանուկ հասակում դեռևս չգիտակցած է այդ քայլը կատարվում։ Բայց ասում մարդիկ հավանաբար պիտի գիտակցված նման որոշում կայացնեն եւ մկրտվեն։ Իսկ ինչ վերաբերում է մինչև մկրտվելը եւ այնուհետեւ դրանից հետո զգացողությունները, գիտեք, կարծում եմ ամեն մարդու մեջ իր աստու մասը յուրաքանչյուրս պիտի ունենա։ Եվ ուղղակի մկրտվելը, այսպես ասած, կարծում եմ դա ոչ միայն մեզ է անհրաժեշտ, այլ մեզ շրջապատող մարդկանց, որովհետև ևս, այսպես ասած, ուխտ ես վերցնում, ուխտ ես առնում, որ դու այսուհետ պիտի միայն բարին անես և բարին կատարես։ Մկրտվեցին նաև քոլեջի խորհրդի անդամներ Հասմիկ Համբարձումյանը, Լևոն Մարկարյանը, ծնողներ, նույնիսկ փոքրիկ Նանեն։ Մկրտի անուն հոր, եւ օրդվո եւ օգնույն սրբո։ Գնյալ արյամն Հիսուսի Քրիստոսի ծառայութեն է մեղած։
քեզ անուն Հիսուսի Քրիստոս, եւեցի քեզ պահպանություն բերանով եւ դուր նամու շրթանցքով։ Մկրտությամբ մարդը դառնում է Աստծո որդեգիր և անդամ Քրիստոսի եկեղեցու։ Մկրտված մարդը պետք է հեռանա իր կյանքի նախկին անհավատ ընթացքից և քայլի արդարության ու ճշմարտության ճանապարհով։ Սա է, որ պետք է գիտակցեն թե նրանք, ովքեր մկրտվել են, և թե նրանք, ովքեր պատրաստվում են դա անել։ Մեր երեխաները ցանկացան մկրտվել ընդհանուր կուրսով և խրախուսեցինք այդ ցանկությանը, և մենք էլ միացանք հենց իրենց առիթը օգտագործեցինք, մենք էլ միասին ծնողներով մկրտվեցինք։ Արարողությունն ավարտելուց հետո Սյունյաց թեմի փոխարաշնորթ Տեր Մագար Վարդապետ Հակոբյանը ևս մեկ անգամ հիշեցրեց, որ պետք է սրբությամբ պահել շնորհաբաշխ մկրտության Սուրբ Խորհրդի պարգևները, այլապես գանձ ունենալն ու անտեսելն առավել վտանգավոր է, քան ընդհանրապես չունենալը։ Գնքվածներին շնորհավորեց նաև գնքահայրը։ Շնորհավոր Սուրբ Մկրտություն, Աստված օրհնի ձեզ, որ դուք ձեր քրիստոնյական հավատքի վրա անսասան մնաք։ Դուք այսօր դարձաք քրիստոնյաներ։ Առաջինը Քրիստոս ինքը գնաց մկրտվելու, և մկրտվելով ադամական ձեռագիրը մեր վրայից ճնջեց, և մեզ որդեգիր դարձրեց, և Աստծուն էլ խոնարհեցնելով հայր անվանեց։ Դուք այսօր դարձաք քրիստոնյա, ծնվելով ջրից և Սուրբ Օգուց։ Ով չի ծնվել ջրից և Սուրբ Օգուց, այս եկեղեցու անդամը չէ, այս եկեղեցու զավակը չէ, ուղղակի անունն է կրում։ Դրա համար մենք ձեր ճակատը օծել ենք, որ դուք ձեր գլուխը բարձր քայլեք։ Մեր պապերը ասում էին, չէ՞, օրհնելով, միշտ գլուխդ բարձր քայլիր։ Ձեր աչքերը օծել ենք, որ դուք հավիտենական մահը չտեսնեք։ Ձեր ականջները օծել ենք, որ դուք ձեր ծնողների, ձեր քավորի, Աստուծո խոսքը լսեք և պահեք սրբությամբ։ Ձեր աչքերը օծել ենք, որ հավիտենական մահ չտեսնեք։ Հոտոտելիքը օծել ենք, որ միշտ անուշահոտությունը զգաք։ Յուրաքանչյուր մարդ իր կյանքում զգացել է մեղքից հետո գարշահոտություն է զգում, իսկ սրբության պարագային անուշահոտություն։ Ձեր շուրթերը օծել ենք, որ միշտ բարի խրատներ, խորհուրդներ, լավ խոսքեր հնչեն ձեր շուրթերից։ Ձեր ձեռքերը օծել ենք և ասել ենք, թող լինի բարիքների պատճառ։ Ամեն մարդ իր ձեռքով է չարիքը և բարիքը կերտում, իսկ դուք որպես քրիստոնյաներ պարտավոր եք միշտ բարիք գործելու։ Աստված ձեզ միշտ պահապան լինի, թող ձեր բոլոր ցանկությունները իրականացվեն։ Շնորհավորում եմ ձեզ այսօր, որ դուք դարաք Սուրբ քրիստոնյա, այսօր ձեզ համար ձեր երկրորդ ծնունդը համարեցեք, և Աստծուն աղոթելով, Աստված ձեր միշտ ձեզ օգնականելով, ապրեք ձեր կյանքը և բոլոր ձեր ցանկությունները թող իրականացվեն։ Հատկանշական էր նաև այն, որ Սյունիքի մարզպետի նախաձեռնությամբ նորոգվելու է վանական համալիրի ճանապարհը։ Եկեղեցու ճանապարհն է բարեկարգենք, ուրեմն տեսեք, սա այնպիսի մի եկեղեցի է, որ մեր մարզում, չնայած բոլոր եկեղեցիների նկատմամբ ունենք խոնարհում, հարգանք, սեր, բայց վահանավանքը խոշոր պատմություն ունի, այստեղ թաղված են մեր մարզի Սյունյացի իշխանները, թագավորները, այստեղ են թաղված, և տեսնում եք, հիմա մենք կանգնած ենք եկեղեցու դամբարանային մասում ենք կանգնած, որտեղ որ ննջում են մեր թագավորներն ու իշխանները, և դա մեր պարտքն է, որ եկեղեցու նկատմամբ լինենք ուշադիր։ Այսօր կակրած հրաշալի առիթ էր, կնքում ենք մոտավորապես 30 հոգի մարդ երևի, և այս ճանապարհն էլ այս կնոջն էլ առիթ հանդիսացա, որ նաև ճանապարհը բարեկարգենք, որ մարդիկ մենք ամեն ինչ պետք է անենք, որ նաև ստեղ լինեն շատ զբոսաշրջիկներ, և դրանց համար ինչ անհրաժեշտ լինի, այս առաջիկային պետք է փորձենք կառուցել, առաջին հերթին տուալետ, երկրորդը ճանապարհն է, մաքրումն է, բարեկարգումն է, չգիտեմ, ինչ անհրաժեշտ լինի պետք է անենք, որ մեր հավատ ունեցող կնքված մարդիկ գան, եկեղեցի մոմվարեն, և եկեղեցու կամարների տանք իրենք իրենց խնդրանք ու ուղենար Աստված, և նաև ինչ խոսք իրենց մեղքերի թողություն անին։
Այսպիսով, եթե քո մեջ հասունացել է հոգևոր վերածննդի պահը, մի երկմտիր, հավատա Աստծո առաջնորդությանը եւ գնա եկեղեցի։ Կնքիր հաշտության այդ դաշինքը, որը կենսորոշ ու վճռական է մեզանից յուրաքանչյուրի համար։ Օրեր առաջ Կապանումի հայտ են եկել սողանքային նոր երևույթներ։ Սողանքի գոտին հարակից է Dino Gold Mining ընկերությունը եւ հենց ընկերության աշխատակիցներն են նկատել ու այդ մասին տեղյակ պահել արտակարգ իրավիճակների Սյունիքի փրկարարական վարչությանը։ Արագարձականքման խումբը եղել է տարածքում ու արձանագրել իրավիճակը։ Ըստ վարչության օպերատիվ բաժնի պետ Ռոման Սահակյանի, սողանքի գոտում ամենօրյա ուսումնասիրությունների ընթացքում փոփոխություններ են նկատվում։ Սեպտեմբերի 20-ին Dino Gold Mining Company Փակ բաժնետական ընկերության անվտանգության մենեջեր Հայկ Ստեփանը ստացել է ահազանգ, որ կոմբինատի հարակից տարածքում նկատվում է սողանքային երևույթ։ Դեպքի համար մեկնել օպերատիվ խումբը, ես տեղում պարզել, որ սողանքային երևույթը առկա է, մոտավորապես 150-160 մետր երկար լայնությամբ եւ 200-280 մետր լայնությամբ։ Ահազանգ ստացել ենք նաեւ սեպտեմբերի 22-ին, նույնիսկ մեկնել դեպքի վար եւ ուսումնասիրությունից հետեւել, որ տեղաշարժ կա, մոտավորապես 7-ից 8 մետր հողային ճակատները հեռացել են իրարից։ Դեպքի վարում տեղադրել են զգուշացնող ազդանշաններ, ցուցանակներ, մուտքը խստիվ արգելվում է, որը հսկում է մի կողմից կոմբինատի կողմից, մյուս կողմից ճանապարհը, Կապան եւ Երևան ճանապարհին ու միջպետական, նույնպես այդ կողմից փակված է, բնակչության երազեկված է։ Տարածաշրջանը հարուստ է սողանքային գոտիներով եւ հերթական անակնկալ չէր, ասում է վարչության պետ Արթուր Հարությունյանը։ Պարզապես հարկ է արագ միջոցներ ձեռնարկել եւ կանխել սողանքը։ Առհասարակ սողանքները ինքն ինստիկնյան չեն հայտնվում, ունի պատճառներ։ Գլխավոր պատճառը դա ջրն է, ջրի հոսքը։ Նույն եւ այդտեղ Dino Gold Mining հարակից տարածքը ասեմ դեպի Շահումյան տանող ճանապարհի ձախ կողմի բլրակն է, ավտոնորոգման գործարանի հարևանությամբ այդ տարածքն է, որպեսզի պատկերացնեն։ Այնտեղ ջրի հոսք է նկատվել, որը եւ բերել է սողանքավտանգ իրավիճակի։ Սողանքը դեռ չի կայացել, բայց սողանքավտանգ իրավիճակ է, արդեն մեծ ճաքեր են հայտնվել։ Պետք է գտնվի այդ աղբյուրը, որտեղից ջուրը հոսում է գետնի տակ եւ վերածվի։ Միգուցե եւ սողանքը շարունակություն չունենա։ Հողային զանգվածի հոսքը սպառնում է մի կողմից Dino Gold Mining ընկերության տարածքին, մյուս կողմից միջպետական ճանապարհի Կապան Գորիս հատվածին, որից սողանքային գոտին գտնվում է մոտ 200 մետր հեռավորության վրա։ Շարժ կա, դինամիկան այն բանին է հանգեցնում, որ այսպես շարունակվի, սողանք տեղի կունենա։ Այդ սողանքային գոտում գտնվում են այգիներ եւ մեկ բարձրվոլտ էլեկտրոսյուն։ Կապան քաղաքի համայնքի տարածքն է։ Հարկեր, այո, հարկերած դեպքում, եթե հնարավոր չի ուսումնասիրել, պետք է Երևանից կանչել մասնագետներ եւ խոր ուսումնասիրություն կատարել։ Վարչության պետ Արթուր Հարությունյանը անդրադարձավ նաեւ վերջին օրերին տարբեր ԶԼՄ-ների կողմից հնչող անհիմն լուրերին, թե իբր Սյունիքի մարզում զգացվել են երկրաշարժեր եւ նույնիսկ բնակչության շրջանում խուճապ կա։ Որոշ լրատվամիջոցներ հանրապետական անդադ կրկնում են Կապանյան երկրաշարժերի միֆերի մասին։ Օգոստոսի 11-ի երկրաշարժը տեղի ունեցել Իրանում, դա մեր սեսմիկ գոտու հետ ոչ մի կապ չունի, ասեմ, որ բոլորը իմանան։ Զանգեզուրը ունի իր սեսմիկ գոտին, սեսմավտան գոտի է, բոլորս է գիտենք, որ այստեղ երկրաշարժ հնարավոր է եղել են եւ կլինեն, բայց այսօր կանխագուշակել, որ երբ է լինելու այստեղ լինելու, եթե չի լինելու մոտակա կարճաժամկետ ժամանակում երբ է լինելու, ոչ մի կազմակերպություն, ոչ մի երկիր, ոչ մի անհատ դեռ ի վիճակի չէ այդպեսի գուշակում անելու։ Ինչ վերաբերում է այդ Իրանի երկրաշարժին, հետցնցումները այսօր էլ կան, նրանք կշարունակվեն, որովհետև խոշոր երկրաշարժեր տեղ ունեցել, հնարավոր է տարի էլ տևի հետցնցումների այդ պրոցեսը, պետք է խոճապի չմատնել և մարդկանց խոճապահար վիճակի մեջ չգցել։ Այսինքն մարդիկ պետք է չհավատան այն խոսակցություններին, ասեկոսներին, որ շուտով երկրաշարժեր լինելու, այդպեսի կանխագուշակում ոչ մեկ աշխարհում չի կարողանում անել եւ չի կարող մոտակա մոտապագայում։
Օրերս ահարի օջախային գոտում գրանցվել է ռիխտերի սանդղակով 4.2-ից 4.3 մագնիտուդով 3 հետ ցնցում, որոնց ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է մինչև 6 բալ։ Հայաստանի տարածքում այն զգացվել է չնչին չափով, ինչը խուճապի առիթ չէ։ Իսկ ընդհանրապես ճշգրիտ տեղեկություն ստանալու համար Արթուր Հարությունյանը խորհուրդ է տալիս օգտվել արտակարգ իրավիճակների պաշտոնական կայքից։ Արտակարգ իրավիճակների նախարարության կայքում ամեն օր զետողում են բոլոր նորությունները արտակարգ իրավիճակների եւ եղանակի տեսությունները նույնպես։ Կարող եք հետևել եւ ճշգրիտ ինֆորմացիա ստանալ այն կազմակերպությունից, որը իրավասու է այդպիսի հայտարարություններ անելու։ Անցած ուրբաթ Ոսկե Կապան հյուրանոցի ռեստորանային համալիրը բացել է իր դռները։ Նորավոճ ճարտարապետական լուծումներով ուշ քեղ կահավորանքով սպասարկման այս կենտրոնը նախադեպը չունի տարածաշրջանում եւ չի զիջում մայրաքաղաքային կառույցներին։ Ժապավենը կտրելու պատիվ ընձեռվեց Ռիմա եւ Սասուն Աբրահամյաններին, որոնց հարսանիքն առաջինն էր, որ կայացավ Ոսկե Կապանում։ Կապանում շատ գեղեցիկ տոն է, տոն, որ առնչվում է եւ մեր անկախ պետականության հետ։ Եվ այս հրաշալի ռեստորանային համալիրի մեծ հանդիսության սրահի բացման եւ իհարկե մեր գեղեցիկ զույգի Հարսանյաց հանդեսի հետ։ Եկեք նախև առաջ բոլորս միմյանց շնորհավորենք անկախության համար։ Շնորհավորենք մեր գեղեցիկ զույգին, թող որ նրանց ոտքը ֆերով լինի այս գեղեցիկ մասնաշենք։ Եվ այսօր բոլորիս ցանկանանք բարձր դրամատրություն հաճելի պահել։ Քաջարանցի նորապսակների համար օրը կրկնակի հիշարժան դարձավ, քանզի հենց իրենցով ռեստորանային համալիրը մուտք գործեց կենցաղ, իսկ նորաբաց համալիրն էլ իր հերթին անակնկալ էր պատրաստել նորապսակների համար։ Իր ամենաշքեղ ու բարձրակարգ սենյակներից մեկը տրամադրեց նրանց գիշերելու համար։ Իսկապես ուրախալի է, որ մարզկենտրոնին հարիր ևս մեկ կառույց ավելացավ Կապանում։